Մատանի վերց քիչ ջեբդ։ Հիմա ես կլռեմ, դուք ծափեր տվեք։ Մատանի մատը չի։ Նա հուզվել է հիմա, հա, հուզվել եք մի քիչ, մի փոքր, հա։ Կառլոսը կնոջ ծննդյան օրը։ Տորտի վրա երկու սիրտ են բաբախում։ Վահագնի ռեստորանում կա մասաժի կռեստով։ Երկու երեխա ունեք։ Համատեղ կյանքում երկու երեխա։ Այո։ Էլ ինչ եք ստեղծել։ Ամեն ինչ։ Համարյա ամեն ինչ։ Ուրիշ բան կա, որ պետք է տաս նվեր մվեր, չգիտեմ, ոսկի մոսկի կա, մատանի դերում։ Մատանի կա, մատահան, այնտեղ մի հատ նորից քելնդեն նստի, ասում եմ մատանիդ կտաս։ Մատանին վերց քիչ ջեբդ։ Կարաս անես, ես ընդ նայեմ դեմքիդ կջոգեմ, դու արել ես այդ թեման թե չէ։ Նայեմ եթե մատանին մատը չի, որ բան անենք էլ ոնց անենք։ Այս մատանին կարամ տամ։ Չէ, իրա մատանին, ասա, ասա լը մատանին։ Մի բան խաբի, թո մատանին տա։ Վարդան, վերցրու այսօր գեղեցիկ օր է լինելու։ Լսի, բայց որ գրկելու լես ջիդյարով կգրկես, էլ ախպերական, ասես մի հատ կպարչես հավեսով, այսօր այդ օրն ա, որ սիրուն կադրեր ունենանք, որ ամուսնու ռոմանտիկան տարածվի թևածի աշխարհով։ Հա, քանի տարվա տարբերությունն է ձեր մեջ։ 10։ 10։ Շուստրի, շուստրի։ Ընկերներ, մի մեծ սիրո պատմություն է ծավալվել այս գեղեցիկ այգուց քիչ այն կողմ։ Այս գեղեցիկ այգին հենց սիրո վառ խորհրդանիշ է եւ հենց այս է պատճառը, որ մեր մեծ աղբեր Կառլոսը կնոջ ծննդյան օրը 50-ամյակը որոշել է այս գեղեցիկ միջավայրում նշի։ Իսկ մենք գնում ենք հիմա երկու կլուբնիկ, երկու սիրտ։ Իր իսկական սիրտը նկատենք, որ հենց կլուբնիկի նման է։ Դրա համար ելակը առողջարար է, սրտի համար շատ լավ է։ Մեր տորտիկի վրա երկու սիրտ է բաբախում, որից մեկը մեր Ալիսա քույրիկինն է, մյուսը մեր պարոն Կառլոսին է, մեր մեծ աղբորը, ով հենց այսօր կազմակերպել է անակնկալը, որ գնանք ու տեղը տեղին անակնկալ անենք։ Մի զանգեք ինձ, երբ որ ես անջատում եմ, ընկերներ։ Այս հենց ալնում որ զանգում եք։ Ահա, ստե հյուրեր ունենք։ Բարև ձեզ, մի րոպե, կայն, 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 հələ մի չի, կանի։ Չէ, մասաժ ես անում, աղբեր։ Հավես, հա։ Նկատենք, որ Վահագնի ռեստորանում կա մասաժի կռեստով։ Երեխեք, շխուր չանեք։ Օ, բարև ձեզ, մեծեր։ Ո՞նց եք։ Հարգանքներս, էս ինչ եք անում, պերերիվ եք անում, հա։ Էս եկել եք ձեր համար ռոմանտիկ հանդիպում եք արել։ Մեծ աղբեր, էս դու կազմակերպած կլես։ Հաստատ դու ես կազմակերպել։ Այ ես հեռու տեղից եմ, էնի հետո կիմանաք որտեղից եմ։ Բարև ձեզ։ Բարի օր, աղբեր։ Աղբեր, թամադային կասես գա։ Հա, ասա թո գա, հա, թո բերեն։ Երևին ո՞րն ա, անակնկալ ա, բարև ձեզ, լրի։ Հապա մենք ենք։ Ապրի աղբերս։ Մեռնեմ սրտիդ, լսի։ Այն բանը կարաս Գոռ Եփրեմյանի միացածա, չէ, կանաչի մի։ Չէ։ Գոռ Եփրեմյանի «Սիրեցի քեզ»-ը դնես, բայց միանգամից չէ, էլի, ես խոսամ, կարաս հիմա ցածր դնես, հենց որ ասեմ մի հատ զույգերը պարեն, այդ վաղ բան անես, հա։ Վարդան, բա ոնց անեմ։ Ինչ էլ, ա։ Աղբեր, դու մենակ չես, դու մենակ չես, մեր հետ էլ ա ելել էս բան, հա։ Աղբերս, հազար բարի։ Արտուր էր անունը։ Հա, աղբեր։ Չէ, Արտուր ես, քեզ չեն կանչում։ Էս ենք ուզում, էլ լավ։ Հա, հես Բայց դու կողս կայնի, որ բանը մեկ-մեկ տամ քեզ, ես մոմ սալյուտը վառեմ, էլի, ջոգի։ Խնդիր չկա։ Հիմա որ խոսամ կլսվի արդեն, նայ, աշխատում ա։ Հա, միացած է։ Վարդան, ոնց անեմ, վառեմ, սկսեմ։ Չէ, երգը, հա, երգը դե ընթացքային պետք է դնի։ Հա, նորմալ հասցրել են խմեն, տաքացած են ժողովուրդը, թե հələ չէ։ Տաքացած են, խմել են, կերած են։ Դու լավ սա կազմակերպած կլես։ Պահին, Բայց դու այսօր ձեր առիթն է դրա համար ես վարում, թե ընդհանրապես վարում ես։ Չէ, այսօր հիմա մեր առիթն է, դրա համար եմ վարում, Հա։ ու դրանով էլ սկսում եմ ես։ Но у тебя получается очень։ Էսի առաջի անգամ։ Դու իսկ սկսում ես։ Հա։ Ընկերներ, Հայաստանում առաջինը, Չեխիայում արդեն երկու Հա։ անգամ վարել եմ։ Բա ուժեղ է։ Եկել եք Հայաստան, տեղափոխվել եք։ Հայաստանում ավելի ուժեղ ապրել։ Հա, հա, գիտեմ, Հայաստանում բան ա ելել, հա, ախպերս։ Ոնց որ մեր DJ բարեկամը, սկսենք։ Դե գնանք, լավ, գնանք սկսենք։ Բարև ձեզ, հարգելի հավաքվածներ։ ծափեր տվեք բարձր բարձր ու խնդրեմ էլ։ Այս ծափերի ներքո մեր շատ գեղեցիկ Հոմերյանին ենք հրավիրում այստեղ։ Ալիսա քույրիկ, սպասում ենք ձեզ։ Սպասում ենք սրտատրոփ, դուք ունեք անակնկալ։ Մի րոպե, մի րոպե։ Հարգակցերս, ինչպես եք, լավ է ձեր տրամադրությունը։ Ընկերներ, բարով եք հավաքվել, շատ գեղեցիկ մարդու ծննդյան օր եք եկել եւ բոլորդ եք բարով եկել ու նկատվեց դա, որ շատ եք սիրում մեր Հոբելյանին։ Նա հուզվել է հիմա, հա, հուզվել եք մի քիչ, մի փոքր, հա։ Դուք ունեք շատ գեղեցիկ անակնկալ եւ իմաստավոր անակնկալ։ Հələ նայեք տորթի վրա ինչ կա երկու հատ։ Ելակ կա։ Ու ես հենց նոր նմանացրեցի ելակները իսկական սրտի, մարդու սրտի նման է, չէ՞։ Հա, համաձայնվեք մի հատ, այդպես չի։ Նման է, չէ՞։ Տորթի վրա երկու սիրտ են բաբախում, սիրող սրտեր են բաբախում։ Իմ տղաներն են։ Տղաները կարող էին լինել, բայց մինչև այդ տղաները մոտ ուրիշ տղա կա, անուշախպեր տղա։ Շատ քաղցր տղա կա։ Հա՞։ Ամուսինը։ Ո՞վ։ Ամուսինը, Կարենը։ Կարեն։ Հա, ես Կարլոս էր գրած դրա համար։ Կարեն աղբերն է, ծափերը, տեսեք ինչ գեղեցիկ սեր աստե։ Թող կատարվեն ձեր բոլոր նվիրական երազանքները։ Քանի որ ես պաչպչոցի սիրահար եմ, առաջին հերթին ես կուզենայի, որ մեր Կարեն եղբայրը, մեծ աղբերը գրկեր ու մեծ պաչիկ աներ, հա։ Այս գեղեցիկ զույգը իրենց համատեղ կյանքում շատ ու շատ բաների են հասել։ Եվ հենց այսօրը մի մեծ շնորհակալություն է ձեր ամուսնու կողմից ձեզ, որ իր կողքին եք եղել միշտ։ Հիմա նա մեղմիկ կնվիրի ծաղիկները, բայց հələ չնվիրեց։ Հենց ասեմ, այդ պահին կնվիրես ու կգրկես ամուր-ամուր։ Իսկ մենք էլ ամուր-ամուր ծափեր տալը չենք մոռանա։ Դե, սկսի արարողությունը։ Մտածել, որ այսքանով վերջացնում ենք Ալիսա քույրիկ, բայց այդպես չի։ Մեր մեծ աղբերը գեղեցիկ ռոմանտիկ պար է կազմակերպել ձեր համար։ Միասին պետք է պարենք ծափերի ներքո։ Հրավիրում ենք ձեզ պարա հրապարակ, հա։ Պարա պարա։ Բայց եւ ձեզ ձեր կյանքերը նոր, ձեր օրերը թող սիրով լցված լինեն։ Բոլորիդ ընկերներ, բոլորիդ, մենակ զույգերին չէ, բոլորիդ կյանքը սիրով լցված լինի։ Շնորհակալ եմ լավ դիմավորելու համար։ Սիրելի բարեկամներ, եւս մեկ գեղեցիկ սիրառատ անակնկալ հասավ իր հասցեատիրոջը մեր մեծ աղբոր գլխավորությամբ։ Սիրեք իրար, տարիքը կապ չունի, չէ՞։ Տարիքը կապ չունի։ Իհարկե կապ չունի։ Հարգանքներս։ Հիմա հազար բարի։ Արտուր աղբեր, դու հիմա որոշել ես մնաս թե հանդիսավարություն անես։ Դե աղբեր, ճիշտ ասած Չեխիայից եմ ընտեղ եմ սկսել։ Ու որոշել եմ այնց, որ Հայաստանի համար Հայաստանում էլ համարության գործ անեմ։ Ջան, ընկերներ, մեր ապրիս, մեծ աղբեր, ապրիս, շնորհակալ եմ։ Մեր Արտուրը Չեխիայում հանդիսավար է, ինչպես նաև Հայաստանում, այնպես որ Արտուր, բա քո հետ ոնց կհավնվեն։ Էս վիդեոյի տակ կոմենտ կգրես, կասես ես Արտուրն եմ։ Անպայման կգրեմ։ Հա, վсё, տես, հա։ Գրես ես Արտուրն եմ, հրաշալի հանդիսավար։ Վիդեոն դրվելու։ Հա? Վիդեոն երբ ա դրվելու։ Հա։ Մոտավորապես 3 օրից։ 4 օրից։ 4 օրից, հա։ Մի հատ վարունգ վերցեմ ուտելով էթամ։ Ապրիս, մեծահոգի պապի, շնորհակալ եմ։ Այ լավը չէր, աղբեր, հիմա սենց բաները լավ են։ Էդ ում անակնկալներ կներեք։ Չմնացիք, այն 7000 պահերը չտեսաք։ Հանկարծ դուք բաց չթողեք, նայեք անպայման։ Ամուսնու կողմից էր։ Եթե ուզում ես տրամադրությունդ ուղղվի լավ հուն, քեզ սիրով հրավիրում ենք կուտ անկյուն, այստեղ ժպիտներն իրական, ես ձեզանից մեկը անակնկալ ես ուզում, իրենք կան։ Սա մի հրաշք է հայկական, կարող է պատվիրել անգամ Ամերիկան, Ռուսաստանը,